Բարդատիս տադրիս տարիտորիազը լիվտի աղար դամոնտաշտը բծերլիս մեորը սարդուզը իշուշի սիատարս աղար գամոյի գենեմ են ամշետախ բաս գուշին կուլտորի սամինիստրոշի գամարդուլ շեխվադրազը միեղծիս։ Սապատրիարկ Ուրաստանդա շեսազլբլոբիսավեպ դավումախինջեպլատ աղադրենստ ազրիշի դասիրծես։ Անդրիա բրունում ռանդենի մետ գշի ունձած արմուադրինոս պրոյրդիս ախալի վարիանդի։ Սատի ես պրեզնտացի ադրերում գոպուլիկո Ja sabatře jako sakmi skurší kopulí, co čeká nebyli, mašiny to chodí, je spagora cári mrtě bude, je sakmi. Magram, na dobu mrt, ak jako prezentace, ak jako kytchoby, ak jako šendek dialogy s am architektor tam, da rád spojila se s asiemu no architektory, co amu vidí, kolik čenci nějde do baze. Irveli rád skute, bude si kněboda, da skute bude si kněboda šušis. Իատակի պատրոնիկ է գադախորորի շիսուս իատակիտ, դա կեմոդանած շուշայիքն է բոտա։ Նու պիրվելի էս իքն է բոտա, շեմ ամզադեպել դա շեն դոգտավոտի տադրի սայարդո սիրծեշ։ Այս էս իկո չոնդիս մի ուղեպելի։ Ունեպրիվի է պատրիարկ մունդում է բուլիարով գանախլդես ագրածես արեստավացիո սանուշավովի միտրով ամծութաս չույն ուբրավոտ գավջերդի տեսիկո տանքտիս ատիվությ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 ու Համումարձլվելի հաղաց եմիտորով ես պրոյքտիվ եմ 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 ե